Պարոն Միրզոյան, ինչ է տեղի ունենում, մենք տեսնում ենք ոստիկանական ուժեր են կուտակվում, արդյոք սա պայմանավորված է նրա հետ, որ այսօր համակարգը խորհուրդը հանդես եկավ հայտարարությամբ և մինչև 28:00-ին ժամանակ տվեց իշխանություններին լուծել Սասնածռեր խմբի սննդի, ինչպես նաև կապի վերականգնման հարցերը, որոնք այս պահին գոնե լուծված չեն, պայմանավորում եք դուք դա դրանը։ Նշեցին նրանք, որ ապստամբության այսպես օջախներ կստեղծեն, եթե մինչև 20:00-ին որևէ փոփոխություն չկա։ Ուրեմն արճակատում է գնում, սովորական, ուրեմն կարելի է սա համարել երեկվա դեպքերի և նախորդ օրերի դեպքերի շարունակությունը։ Մեզ հայտնի է, որ մեր հերոս տղաները զինված ապստամբության կոչ են հնչեցրել և փորձում են ժողովրդին ոտքի հանել, ընդեմ արդեն ամեն կերպ իրեն սպառած իշխանություններին, փոխել, ստեղծել արժանապատիվ պետություն, օրենքի պետություն, և գնում է հա ժողովրդի ներկայացուցիչները և իշխանության ներկայացուցիչները կամ իշխանության փաստարկները ոստիկանական ուժերի տեսքով, արճակատված դեմ հանդիման կանգնած են, պարզ է, խաղաղ, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ չլինի արճակատում, չլինի արյունահեղություն, սա այսօրվա գերխնդիրն է, և ցանկացած հայտարարություն, որը կկատարի ակաճգնաժամային նախաձեռնության խորհուրդը, ուղված է հիմնականում միայն դրան կանխել արյունահեղությունը, նոր միայն հետագա, առաջին հերթին կանխել արյունահեղությունը, սակայն ինչպես երևում է իշխանությունը ուժի ցուցադրում է անում, այսօր Երևանի երկնքում ուղաթիռներ էին պտտվում, մենք տեսնում ենք ոստիկանների այս մեծ բազմությունը, նույնպես ինֆորմացիա թե առաջին հարցին պատասխանեմ հետո։ Ուրեմն սա հոգեբանական գրոհ է, սա հոգեբանական պայքար է, այնուամենայնիվ ինչպես փաստերն են ցույց տալիս, քիչ առաջ ես ստուգեցի մի փաստ կամ խնդրեցի, որ ստուգեն և հայտնեն տարբեր տեղերից ուրեմն եկող փաստերը այն մասին, որ իշխանությունները տրաուլերի վրա տեխնիկա են մտցնում, տեխնիկա, որը նախատեսված է մեծ հզորության պատերը քանդելու համար, ինչպես նաև լրացուցիչ զորքեր են մտցնում ավտոբուսներով, լրացուցիչ զորքեր են մտցնում այս իրենց կողմի շրջափակված տարածք, այսինքն ինչպես երևում է իշխանության ուղեղին չի հասնում, որ արյունահեղությունը դա նախ և առաջ իրենց համար ինքնասպանության է հավասար, չեն հասկանում, և եթե լինի արյունահեղություն, ապա մերն են թե ոստիկանները, որոնց հրաման կտրևի գրոհել, մերն են թե այն տղաները, որոնք զենքը ձերքին ապստամբության կոչ են անում, այդ բոլորը մեր հայերն են, և այս բոլորի մեղքը ընկնելու է այսօրվա հրաման տվողի կամ հրաման տալու իրավասություն ունեցող անձանց վրա, ու նրանք պատասխան են տալու, ժողովուրդը չի ներելու, այս մի արյունահեղությունը Սերժ Սարգսյանի ժողովուրդը չի ներելու։ Ինչ իշխանություն չի գնում երկխոսության ճանապարհովս ձեզ, պարոն Միրզոյան։ Ասում են, թե իբրև փակուղային իրավիճակ է ստեղծվել, իբրև պատային իրավիճակ է, իրականում այդպես չի, իրականում պատային իրավիճակ ստեղծվել է Սերժ Սարգսյանի համար, իշխանության համար, ես վստահ եմ, որ Սերժ Սարգսյանը խնդիրներ ունի իր նրանց դեմ, ովքեր որ օգնել են իրեն իշխանության գալու կամ ում շահը ներկայացնում է Սերժ Սարգսյանը, և այն քրեա օլիգարխիկ տարերի դեմը, որոնց շահերը փաստորեն ինքը փորձում է անցկացնել և որոնց թույլ է տալիս արտոնյալ վիճակում լինել մեր պետության մեջ, այսինքն գողական ապշագի խնդիր է առաջանում, Սերժ Սարգսյանը այսօր ուրեմն ստիպված է հաշվետու լինել իրեն նշանակողների, իրեն աջակցողների դեմը, որոնք այնքան էլ թվականակով շատ չեն, ճիշտ է, տնտեսապես հզոր են։ Իսկ ինչ վերաբերում է ապստամբ տղաներին, նրանք իրենց պահանջները ասել են, և կա ելք, ընդ որում ոչ թե մի ելք, այլ բազմաթիվ ելքեր, և ակնհայտ է, որ եթե այսօրվա ուժային հանգուցալուծում լինի, մեր պետությունը
հետ է շպրտվելու դարերով, Սերժ Սարգսյանի պատասխանատվությանն է մնալու այն մեծ արյունը, որը կառաջանա այդ արյունահեղության դեպքում, տա Աստված, որ դա չլինի, և մենք ամեն ինչ պետք է անենք, այստեղ կանգնած յուրաքանչյուրի խնդիրն է կանխարգել այդ արյունահեղությունը, խնդիրը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով, մկանների ցուցադրությունը դա ջղացկության մեջ գտնվող մարդկանց վարք է, և պետք է խաղաղ բանակցություններով միայն խնդիրը լուծվի։ Եվ արդյոք կարողացել եք որևէ կերպ կապ հաստատել Սասնա Ծռեր խմբի հետ, սննդի կապի վերականգնման ուղղությամբ որևէ աշխատանք իրականացվել է այս ժամերին։ Ուրեմն հակաճգնաժամային նախաձեռնող խորհուրդը որոշեց կապ հաստատել Կարմիր Խաչի հետ, այն որ տղաները և նրանց միջոցով ապահովել մարդասիրական օգնություն ցուցաբերել, փորձել հասնել, ուրեմն մարդասիրական օգնություն հասցնել այդ փակված տղաներին, դա կլինի վիրավորին բուժսպասարկում տալը, սննդի հարցը, էլեկտրականության կապի, հենց այն որ կապը սակավ է, այսօր հնարավոր եղավ, ուրեմն մի հեռախոս է այնտեղ ոնց որ թե աշխատում, եւ այդ հեռախոսով հնարավոր եղավ տեղեկություններ ստանալ։ Սա նշանակում, սա եւս մի անգամ ասում է, որ իշխանությունները հակված չեն բանակցությունների, ինչ է նշանակում սոված մարդու հետ ներեղություն, ստրանգային տղաները չեն, որ սովի դեմը խեղճանան, բայց ինչ է դա նշանակում մարդասիրական քայլին, այն որ նրանք այսօր չունեն ոչ մեկին իրենց մոտ, կամ զրկել տեղեկատվությունից, կամ զրկել հասարակ, ասենք, կեցության սովորական անհրաժեշտ պայմաններից։ Սա իշխանությունների մարդասիրական կամ կերպարն է ցուցադրում, մարդասիրական, ավելի ճիշտ հակամարդկային կերպարն է լրացնում։